Valdis. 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 És beszélj. Három. Nincs-e kuzumdárnak, kormézának? Vászász. Varszavír? Ne. Szükség gagszlev, már nem vászlev. Tudj, hogy ez mondtál. Ali. Jó? Futbolist. Zavta? Csi korszudom? Jelen. Nincs ez mondtál. Uszucsói. És kincs arrarkai uszucsói? Ha ezt az ilyen matematika. Uszucsói nerkai mazte? Hája. Ove? Egyetele manja. Jérkú dász vár meg. Jérkú dász. Láve szóvoró? Hája. Inke te duszusz meg. Ujjnak az. Hájó? Sát láve szóvoró. Láv cseszóvoró. Sát láve szóvoró. Láv lesztó. Baj. Szaparenk? Nagyon. Du? Duel is a csúly. Duel? Cse. Աշխատում եք արդեն որպես նախագահ, արդյոք զգում եք այդ պակասը ինչ-որ լիազորությունների, հարմար եք ձեզ զգում ասեք նախագահի պաշտոնը։ Ես հավատում եմ նրան, որ անկախ նրանից, թե տվյալ պաշտոնը, որևէ պաշտոն, ինչպիսի նկարագրություն ունի, անհատն է, որ այդ պաշտոնը զբաղացնում է, ձևավորում է արդյունքը։ Հիմա ավել, եթե ունենաս իրավասություններ կամ պակաս ունենաս, անկախ նրանից, թե ինչքան ունես, եթե լավ ես անում, լավ է, եթե վատ ես անում, վատ։ Դրա ձեր հարցի պատասխանը, ես փորձում եմ Հայաստանի Հանրապետության նախագահի գործնեության մեջ դնեմ այն իմաստը, որ ես կարծում եմ ճիշտ։ Եվ իհարկե աշխատում եմ Հայաստանի Հանրապետության սահմանադրության սահմաններում, ոչ դուրս։ Եվ պարզվում է, որ այդ նույն սահմաններում աշխատելով բավականին բան կարող ես անել, և ես կարծում եմ, որ շատ ավելին կարող եմ անել դեռևս, այնպես որ ձեր հարցի պատասխանը հետևյալ է։ Անկախ նրանից, դու կարող եք ունենալ աշխարհի բոլոր մեծ պատասխանատվությունները, հնարավորությունները, բայց ոչինչ չանեք կամ հակառակը, չունենաք հնարավորություններ, ունենաք մեկը և դա օգտագործեք։ Կարծում եմ, ամեն անգամ պետք չի մտածել, թե դու ինչ լծակ, ինչ գործիք ունես, ինչ մեքենա ես քշում, կարևոր տեղ հասնես, կարևորը որ նպատակի հասնես։ Իսկ իմ նպատակը շատ պարզ է, որ մեր երկիրը բարգավաճ երկիր լինի, երեխաները ուրախ լինեն, ես էլ իմ փոքր ներդրում ունենամ իմ հնարավորությունների համար, հա։ Վիկտորիա, ուրախ եմ ձեզ շատ տեսնել, Գորիսից եմ, Գորիս քաղաքի, ահա, ուղղակի ինձ հետաքրքիր է, որպես բացի նախագահի տեսակետից դուք ինչպես եք կարծում, Հայաստանի ապագան ինչպիսին կլինի։ Շատ բարի, դուք ես երեխեք։ Ես նույնպես սարսափելի եմ։ Մեր պարտականությունն է, որ ես երեխաների համար հնարավորություններ ստեղծենք, ոչ ոչ։ Ուզում ես գրքեր նվիրեմ։ Ես որ եկել եի ստեղ, պիտի գայի իմ կնոջ հետ, իր անունը Նունե է։ Դրեջ Նունե կա, չկացա։ Իրանունը Նունե է, ինքը մանկական գրքեր է գրում հեքիաթներ, բայց չկարողացավ գալ, որովհետև իմ թոռնիկի Արմենի ծննդյան օրն էր։ Շատ շնորհակալ եմ։ Եվ քանի որ չկարողացավ գալ, որովհետև թոռնիկի հետ դիներ, ինձ խցեց, որ ձեզ բոլորին գիրք նվիրեմ, հա՞, իր գրքերից։ Այստեղ տարբեր հեքիաթներ են, բոլորին նույնը չեն, կարող եք հետո փոխեք իրար հետ, հա՞։ Եվ տեսեք, կա ձեր մեջ կար, որ ասում ուսուցիչ եք ուզում դառնաք, ուզում եք դառնաք նաև թարգմանիչ, ինչ ուրեմն կա գիրք, որը հայերեն է, և մյուսը ինչ լեզվով է? Անգլերեն է։ Եվ այս հեքիաթը գրել է իմ կինը, իմ թոռնիկի հետ, որի անունը Սավանա է, Ժենյա, միասին են գրել, ինքը 6 տարեկան է, հիմա 7 է դառնում, միասին գրել են հեքիաթը։
Հիմա ինքս ինձ խնդրեց, որ ձեզ ասեմ, որ եթե կարթակ զգաք, դուք էլ եք ուզում, սկսեք հեքիաթ գրել։ Եվ եթե հետ սիրուն հեքիաթ գրեք, կարող եք ուղարկել իրեն։ Պայմանավորվեցինք։ Կարթակ սիրում ես, թե։ Ձեր տետիկին նաև արվեստագետ է, նկարում է աշխատում։ Հիմա Ես ես զում։ Ահա, ամեն մարդ ունի։ Ես մյուս անգամ որ եկա, կնոջս հետ գյամ, դուք իրամ դի պատմեք ինչ է կարտացել, կամ ով որ ինքը հեքիաթ գրի, կկարտեք։ Երա։ Ով ա ուզում հեքիաթ գրի։ Ես։ Հելո։ Ես։ Օ, շատ լավ։ Գնացեք երեք։ Եկեք երեք։ Եկեք, եկեք։